Աստվածաշնչում հիշատակվում է երկու ծննդյան օրեր, որոնք վերջում լավ ավարտ չեն ունեցել։ Առաջինը Եգիպտոսի փարավոնի ծննդյան օրն էր։ Եկեք ընթերցենք Ծննդոց 40-րդ գլուխ 20-ից 22-րդ խոսքերը։ Երրորդ օրը փարավոնի ծննդյան օրն էր, եւ նա իր բոլոր ծառաների համար խնջույք արեց։ Իր ծառաների միջից մատրվակապետի եւ հացագործապետի գլուխները բարձրացրեց։ Նա մատրվակապետին վերականգնեց իր պաշտոնում, եւ նա բաժակը տվեց փարավոնի ձեռքը, իսկ հացագործապետին կախել տվեց, ինչպես Հովսեփը մեկնել էր նրանց։ Երկրորդը Հերովդես թագավորի ծննդյան օրն էր։ Եկեք ընթերցենք Մատթեոս 14-րդ գլուխ 6-ից 11-րդ խոսքերը։ Հերովդեսի ծննդյան օրը Հերովդիայի աղջիկը հրավիրյալների առաջ պարեց, եւ Հերովդեսին դա դուր եկավ։ Նա երդմամբ խոստացավ աղջկան տալ այն, ինչ որ ուզեր, իսկ նա նախապես իր մորից խրատված լինելով ասաց. «Տուր ինձ այստեղ սկուտեղի վրա Հովանես Մկրտչի գլուխը»։ Թագավորը տրտմեց, բայց իր երդման եւ սեղանակիցների պատճառով հրամայեց, որ նրան տրվի, եւ մարդ ուղարկեց բանտում Հովանեսին գլխատելու։ Նրա գլուխը սկուտեղի վրա բերվեց եւ աղջկան տրվեց, նա էլ այն իր մորը տարավ։ Աստվածաշունչը չի հիշատակում, որ պարտադիր պետք է ծնունդդ նշես կամ չնշես։ Մարդ կա նշում է, մարդ էլ կա չի նշում։ Օրինակ, եթե նշում եք ձեր ծննդյան օրը, այնպես արեք, որ Տիրոջը փառք բերի։ Մարդիկ էլ կան ճոխ-ճոխ նշում են իրենց ծննդյան օրը, բայց Աստծուն չեն հիշում, շնորհակալություն չեն հայտնում Տիրոջը, որ Աստված նրանց կյանք է պարգևել։ Այսքանը լավ եղեք, Հիսուս Քրիստոսով եղեք եւ Տիրոջը փառք բերեք։